Ես համարում եմ, որ աղքատությունը ամոթ է, առավել ևս այս աստիճանի աղքատությունը ամոթ է և խարան է մեր երկրի և մեր ժողովրդի, մեր ճակատին, մեր երեսին։ Եվ առաջիկա 5 տարիների ընթացքում, երբ որ խոսում ենք տնտեսական հեղափոխության մասին, մենք երկու փուլ ենք պատկերացնում, առաջինը նախ ծայրահեղ աղքատությունը ընդհանրապես Հայաստանից պետք է վերացնենք։ Եվ սրա համար մենք կատարել ենք առաջին ամենակարևոր քայլը, 85,000 մարդու նպաստառուի և թոշակառուի, ում թոշակները պարենային գծից ներքև են, այսինքն չեն հերիքում գոնե մի ամսվա հացի և պանրի փողը, մենք այդ մարդկանց թոշակները միանգամից 10,000 դրամով ավելացրել ենք, որպեսզի նրանց թոշակը դառնա գոնե պարենային գծից վերև, և մենք համոզված լինենք, որ մեր այդ թոշակառուները և նպաստառուները, որոնք հաշմանդամություն ունեցող մարդիկ են, սովահար չեն լինելու, և փուլ առ փուլ ես ճանապարհով մենք գնալու ենք, բայց այդ հարցերը ոնց է հնարավոր լուծել, ժողովուրդ, միայն և միայն աշխատանքով, միայն ու միայն աշխատանքով, և ես հավատում եմ մեր ազգային հավաքական աշխատասիրությանը, ես հավատում եմ մեր հավաքական և մեզնից յուրաքանչյուրի, ձեզնից յուրաքանչյուրի տաղանդին, ես հավատում եմ, որ մենք ստեղծող ժողովուրդ ենք, աշխատող ժողովուրդ ենք, և մենք անպայման մեր երկիրը հանելու ենք աղքատության ես փոսից, աղքատության ես ճիրաններից։